Սենյա Ղամբարյանը, ով հանդիսանում է Վանաձոր համայնքի ավականու անդամ, լինելով Վանաձոր քաղաքի շախմատի դպրոցի խորհրդի անդամ, շախմատիստների համար հրավիրել էր ՖԻԴԵ-ի վարպետ, Հայաստանի Հանրապետության վաստակավոր մարզիչ Հովիկ Խալիկյանին վարպետաց դասընթացնելու և վերջին նորամուծությանը ծանոթացնելու համար։ Շախմատը, որը գիտենք, շատ հին խաղ է, ու չգիտենք էլ թե հստակ չգիտենք թե որտեղից է շախմատը առաջացել, որ երկրից ընդունված ասել Հնդկաստանում երևի շախմատային ֆիգուրների մեջ թղի առկայության դվանը, իհարկե փիղ ասենք Աֆրիկայում էլ կա, բայց եթե խաղը Աֆրիկայում բան լիներ, հնարած լինեին, հաստատ առաջի քայլը սևերը կանեին, ոչ թե սպիտակները, քանի որ դրանով կարող ենք ենթադրել, որ շախմատը այսպես թե այնպես սպիտակ ռասայի կողմից ձևավորված խաղ է ու արևելքի խաղ է, իր մուդրությամբ, իր իմաստությամբ, իր ամեն ինչով։ Հանդիպան ներկայ են Գուգարասեմի առաջնորդ Տեր Հովնե եպիսկոպոս Հակոբյանը և Վանաձոր համայնքի քաղաքապետի պաշտոնակատար Արկադի Փելեշյանը, ինչպես նաև շախմատիստների ծնողներ։ Ըստ Սերյա Ղամբարյանի, նման վարպետաց դասերը կկրեն ավանդույթ և ամեն ինչ արվելու է, որ մեր համայնքի և մարզի շախմատիստները լինեն լավագույնը։ Սերյա Ղամբարյանը առաջարկեց այն, ինչ հիմա ասվեց, վերազվի թեկուզ փոքրիկ բրոշյուրի, որ հասանելի լինի այն շախմատիստերին, որոնք չեն կարողացել այսօր ներկա գտնվել։ ՖԻԴԵ-ի վարպետը սիրով համաձայնեց։ Սա ընդամենը ես ինչ որ ես նոր պատմեցի, պարոն Ղամբարյան, ինչ որ պատմեցի, սա ասենք ցանկացած շախմատիստի, հիմի հավանաբար դուք երկու շախմատիստ կտաք, չէ, որոնք խաղան, տեսեք կանոնները չգիտեն, շախմատիստների համար բանա շատ հեշտ է միանգամից այն խաղից տեղափոխվել այս խաղին, ու երբ որ սկսեն սիրել, երբ որ այս խաղը տարածվի սկսեն սիրել, այդ դեպքում արդեն ինքը այդ առումով բան կանի, շատ արագ կտարածվի, պետք է մենք կարենանք ավելի արդիական սարքենք, այդ զարգացումը պետք է ավելի ոչ ցավոտ ճանապարհով ընթանա, որպեսզի բանը հեշտ մտնի կյանքի կոչվի։ Որպեսզի ամրանա Երևանի կանենք, շատ լավ, կանոնները շատ քիչ են, այդ պետք է ուղարկենք։ Հովիկ Խալիկյանի սաների մասին բոլորը գիտեն, և այսօր շախմատի չեմպիոնների շարքեն են համալրում հենց իր սաները։ Միլենա Մանուկյանի վիդիոչան, Միքի Ռուսնանկերություն։